Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնի նախաձեռնության Վանաձորի ՀԿ կենտրոնում այսօր կանցկացնենք քննարկում մարդու իրավունքների եւ անվտանգային մարտահրավերների հետ կապված։ Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Արմինե Մարկարյան, ռազմաքաղաքական հարցերով փորձագետ, Արթուր Սաքուն, Ֆերսինգյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար։ Բարև ձեզ, արդերի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ այսօր Վանաձորի ՀԿ կենտրոնում գտնվելու համար եւ այսպես պատերազմը արմատապես փոխեց իրավիճակը մարդու իրավունքներին եւ տեսակետից թե մեկ խնդիրը կարծեք թե դարձավ հենց անվտանգային հարցը։ Պարոն Սաքունց, քննարկումը սկսեմ ձեզանից, կխնդրեմ ներկայացնեք Հայաստանի աղջև ծառացած անվտանգային հիմնական այդ մարտահրավերները, ինչպես են հատվում մարդու իրավունքների խախտումների հետ եւ եթե հնարավոր է նաեւ ներկայացնեք հենց այն ոլորտները, որտեղ տեղի են ունենում հենց մարդու իրավունքների խախտումները, հա՞, խնդրեմ։ Շնորհակալություն։ Տեսեք, հենց շատ հետաքրքիր է հարցը, հարցի ձևակերպումը ձեր, որը պահիտակի մոտ նաև առաջացրեց ինչ-որ մտածել ու դրան անդրադառնալ բոլորին այդ տեսակից, որ մինչ նույնիսկ հաղորդում ես փոքր այդ կերպերի պատկերացնում, ասենք պատերազմը սրեց կամ առաջացրեց անվտանգության և մարդու իրավունքների հետ կապված հարցեր կամ մարդու իրավունքների հետ կապված խնդիրները կապված անվտանգության մարտահրավերների հետ։ Իրապես ես ձեզ ասեմ, հատկապես քանի որ մասնակիցները 30 տարվա ժամանակահատվածի վերաբերյալ ամբողջական պատկերացումը նկատմամբ կենսապորձով չունեն, և դա արդեն խոսում է այն մասին, որ մենք հաղորդելու բան ունենք, փոխանցելու մարդկանց, որոնք անմիջական իրենք ականատեսը չեն եղել, մասնակիցը չեն եղել 30 տարվա պրոցեսներին։ Իրապես պատերազմը բացահայտեց և արձանագրեց անվտանգային մեր խոցելիությունը և մարդու իրավունքների տեսակետից։ Այսինքն ես նկատում եմ, որ 30 տարվա այդ ժամանակահատվածում անվտանգություն և մարդու իրավունքներ այդ կոնցեպտը մենք ընդհանրապես մշակած չենք ունեցել, որպես այդպիսին, որ կարողանայինք, եթե մշակած լինենք, կդիմագրավենք մարտահրավերները։ Ինչի համար ես մի պարզ օրինակ բերեմ, որ պետությունները, որոնք ունեն մշակած ինչ-որ կոնցեպտ, նրանց մոտ իշխանության փոփոխությունը չի հանգեցնում խաթարման անվտանգության։ Իհարկե, խնդիրներ առաջացնում, կարող առաջացնել մարդու իրավունքների հետ կապված խնդիրներ, խնդիրներ, որ երդանով պայմանավորվում է անվտանգային հարցեր, բայց ինքը չի փոխում այդ անձը, չի փոխում համակարգը։ Օրինակ, ամենատիպիկ օրինակը կարող եմ ես ասել, ասենք Միացյալ Նահանգների նախագահ Թրամփը, ինքը մարդու իրավունքների կոնցեպտի տեսակետից շատ հետադիմական մոտեցումներ, հոմոֆոբ էր, հա, կտրական մտածելակերպումներ, ընդհանրապես ես նույնիսկ կարող եմ հիշել կանանց մեծ ցույցը 300,000-անոց, որովհետև ինքը բավական խտրական վերաբերմունք ուներ հենց կանանց իրավունքների նկատմամբ։ Անվտանգայինի հետ կապված որոշակի հարցեր առաջացրեց, բայց ինքը չկարողացա փոխել համակարգը։ Մեր մոտ ցավոք սրտի հենց այն, որ 30 տարվա ընթացքում մեր պայմանական բաժանենք նախագահական ժամկետներ են եղել 3, չէ՞, և ունենք հիմա այս պարլամենտական կառավարման ժամկետը 4 անգամ իշխանությունը փոխել, որից 2 անգամ ժամանակահատված է 20 տարի մեկ կուսակցության կողմից արել։ Նկատում եմ 1998 թվականից մինչև 2018-ի մի քաղաքական ուժի կողմից էր, և մեր անվտանգային կամ պետական կառավարման համակարգի հետ կապված արդյունավետ չի եղել, եթե չի կարողացել այդ մարտահրավերներին դիմագրել։ Սա ինչպես ենեմ, որպեսզի մենք նկատի ունենանք հարց, որը իմ համոզմամբ պետք է մեղի ուսումնասիրելու, հետազոտելու, դրա մեջ խորանալու։
ձեր ինչ-որ թեմատիկ ուսումնասիրությունների ժամանակ կամ ինչ-որ հետազոտությունների կամ դակոլի մագիստրատուրական կամ ինչ տարբեր դիտական անգամ հետազոտությունների ժամանակ որ քննարկման առարկան։ Երկրորդ կարևոր հարցը այստեղ արդեն ես ունեմ իմ կոնցեպտուալ մոտեցումը, որ մեթոդական տեսակետից սխալ է անվտանգությունը եւ մարդու իրավունքները այս տարանջան դիտելը։ Ես միշտ սովորաբար կներեք ես բանս չեմ ինձ եմ թվմանում, հա, տեսեք, սովորաբար անվտանգություն եւ մարդու իրավունքները այս տարանջան են դիտարկում, դիտարկում են, որ անվտանգություն կա, հաստատություն եւ կա մարդու իրավունքներ, բայց իրականում անվտանգության նպատակը ո՞ն է։ Ինչ է նշանակում անվտանգ ապրել, չէ՞, անվտանգ լինել, քո սեփականությունը անվտանգ լինի, քո կյանքը անվտանգ լինի, ազատությունը անվտանգ լինի, այսինքն եթե մենք խոսում ենք անվտանգության մասին առանց մարդու, ապա դառնում է ինքնան ինչ-որ բավ հասկացություն, որը ակամա հարց է գալիս, թե ինչի հետակապած կամ հետակապած անվտանգությունը։ Եթե մենք անվտանգության հասկացության մասին խոսում ենք, ապա պետք է կապակցվի մարդու հետ, ոչ թե վերացականության հետ։ Պետությունը մարդկանց կյանքի կազմակերպման, մարդկանց մեծ խմբի կյանքի կազմակերպման ձևն է։ Կա համայնքային ձևներ, կամ կա մարդկանց ինչ-որ համախոհներ, ասենք թե կլանային կամ մաֆիոս, հա, խումբը, նրանք էլ իրենց անվտանգային ինչ-որ բաներ ունեն, չէ՞, մեթոդներ ունեն, բայց քաղաքակրթության տեսակետից, մարդկային հասարակության տեսակետից, ամենաարդյունալի տարբերակը, որ ապահովությունը երաշխավորել է, դա եղել է պետությունը։ Եվ պետությունն է օրգանիզմը, որ պետք է ապահովի բոլոր, հա, իր քաղաքացիների անվտանգությունը։ Եղել է մի պահ, որ քաղաքացիներ չեն եղել, եղել են նպատակներ։ Այդ դեպքում անվտանգության երաշխավոր եղել է իշխանը, ցարը, թագավորը, հա, ինչն է որոշել, թե ով ինչքան պետք է անվտանգ լինի։ Այսինքն անվտանգության պատկերը չէ բախված այլ մարդու անվտանգությունը, սեփականության, կյանքի, նույնիսկ կյանքի, որտեղ ինքը կարող որոշել, ես մեկին ասեմ, թե մահապատժին տա, ազատ ազգի զնդաններ եւ այլն, բայց դա վերջնաշով ապահովություն չէ, անվտանգություն չի, որտեղ անվտանգությունը դե կապված է մի անձից, մի կամ մեկ անձի կամքից, ինքը խոցել է դառնում։ Պետությունը որպես քաղաքացիների կողմից ստեղծված, մենք ըստ էության դեպի այդպիսի պետություն ենք։ Պարոն Սակունցիս, ինչը արդվել անվտանգային տեսակետից, մարդու իրավունքների պաշտպանության առումով, եթե հաշվենք նաև պատերազմից հետո, հա, այս ժամանակահատվածը դիտարկենք հաշվի առնելով և ներքին և արտաքին մարդահրավերները։ Նույնիսկ անդրադառնալ պատերազմից ցույց տվեց մեր անվտանգության մեխանիզմների համակարգերի խոցելությունը, ինչի համար, որտեղ մենք պետք է ունենայինք անվտանգ ներքին եւ արտաքին անվտանգության, հա, որտեղ ներքին անվտանգությունը դա ուղղակի նշանակում է անկապ դատարան, որը պետք է իրավունքները պահպանի, բարեվարք կառավարում, բարեկեղծ կառավարում, որը նշանակում է ինքը կամայական որոշումներ չպետք է իր սեփականության նկատմամբ ունենա, արդյունավետ եւ վստահելի զինված ուժեր, չէ՞, որ կարողանա ինքը դիմագրավի եւ մարտահրավերներին, հա, կարողանա պատասխանի եւ ավելին, երբ որ դրսից փորձեն քո քաղաքացիների նկատմամբ ոտնձգություն անեն, այսինքն իմանալու սահմանամեր տարածքներն, ապա իմանան, որ կստանան հակահարված, հակառակ այն իմաստով, որ ավելովս անցել գլուխ չդնել։ Մենք այդ ամեն ինչը ըստ էության չենք ստեղծել։ Իդենից չեմ ուզում մի բան հատկանացնել, թե ով ինչ է, անունները չի կարևոր, բայց ինքնին համակարգ, եթե անունները կարգի կարող է կիրարկել անդրադառնալ։ Եթե որ մենք խոսում ենք զինված ուժերի մարդու իրավունքների մասին, անդրադառնալ կամ կոռուպցիան որպես բանը հիմնական մարտահրավեր վերահսկողության ինչի հետակապված, որտեղ հանրային ռեսուրսները, որոնց ստեղծումը բոլորիս ճանկելով, հա, պետական միջազգացություն, դա հանրային ռեսուրսների մի մասն է, հանրային ռեսուրսները են մեր բնական ռեսուրսները, մեր ջրերը, հա, մեր շենքերը, տարածքներն ինքը բանը
սեփական շնորհվածը։ Էթանոլային ռեսուրսը ինչքանով են արդյունավետ կառավարվել։ Ինչքանով են ներդրվել, պլանավորվել եւ ձեր կառավարվել են իմաստով, որպեսզի բարեկարգ փողոցներ, օրինակ բարեկարգ փողոցներ անվտանգության կարևոր բաներից մեկն է, չէ՞։ Մեքենայով դու մեզ կամ քայլում ես, ընդանուր կամ ընդանուր կամ այդան փողոցները պետք է տեղափոխվի տրանսպորտ ցեխնը, զինվորական ցեխնուկա եւ այլ սահմանամերձ ասենք։ Դուք ճիշտ արդեն քան որ մասնակցեցին տարիքով պայմանավորված պրոյեկտն կհիշի 2020 թվականի 44-րդ պատերազմի ժամանակ մի բան եկա, որ ապաստարանների հարց առաջացավ, չէ՞։ Չունենք ապաստարաններ։ Պատկերացնու՞մ եք պատերազմի մեջ ես ու ապաստարաններ ընտրելու գործերով ես զբաղված։ Ինչո՞ւ նա որտեղ բոլորը սեփականաշնորված են տարածքները։ Եվ հիմա այն լուսումը այդ հարցին արկելու։ Ու ասեմ, պատշաճա ջանքերը։ Ոչ, մենք նույնիսկ մեր կազմակերպության կողմից դիմով գրեցին մեկը այդպես Վանաձորի քաղաքապետան, մյուսը քանի որ ներկայացում ունենք Երևան այդ համապատասխան բանը վարչականներով, թե մեր աշխատակիցները որոնք աշխատում են այս տեղը նման արտաքին վտանգների դեպքում ո՞տեղ են պատասխանելու։ Ասեք դերը, որ իմանանք, հա։ Երևանը շատ հստակ ասեցին, որ ասենք թե ինչ ձեր հասի դերից, ես ինչ տեղը գնում եք, ես ինչ տեղը։ Ասեմ, ես ասեցին, դա պետքա քննարկի տեղական ինքնակառավարման բաժնի, չիդեն արտակարգ ժամանակ իրավիճակների նախարարության, թե իմ արդեն ներքին գործերի նախարարության կազմում, կազմակերպության հետ, եւ թե մենք ես ինչ կապ ունեմ բան տարածքի քննարկելու հարցով, հա։ Ինձ հիմա, այսինքն ես ուզում ասեմ անվտանգ կամ կրթություն։ Կրթությունը մեր անվտանգության թիվ 1 բանն է։ Հիմա այն միջոցները, որ հատկացում են կրթության բնագավառում, դպրոցական միջնակարգությանը։ Մա ինչի՞ դա անվտանգության հետ ուղղակի կապ ունի, չէ՞, որ դու ունես արդյոք պատրաստված կադրեր։ Որպեսզի կրթության մեջ բոլորը ներգրավված են։ Ինչ եմ ասում, որտեղ ես լավ հիշում եմ, եւ հիմա էլ կա ծառայողները կամ ծառայասին իմանան։ Երբ որ էլեմենտար տվյալական բանական գործողություններ չկատարող զինվորը քեզ համար ինքը արժանավետ չի, չէ՞, որ ինքը պետք է հաշվարկանի։ Այո, ինքը տվյալական բան է։ Այսինքն, ես ուզում ասեմ, կոռուպցիա այս ամենի ինչ կոռուպցիա հետ է կապված, որտեղ ոչ թե միջոցներ չեն եղել, այլ միջոցները դիտապետվել են, կառավարվել են այնպես, որ դրա զգալի մասը կամ ոչ ամբողջական մասը կամ բան օգտագործել անձնական բանի նպատակով։ Covid-ի ժամանակ մենք պատրաստ էինք Covid-ի հավանաբար, ապետեկված չէ, չէ՞, երբ որ հիշում եք, սկզբից ասում են Covid-ը ուշումն է, չէ՞, հիշում եք այդ միախտացումը, բայց դա համաժեք չէ, որտեղ դա գիտելիքի պակա, գիտելիքային մոտեցման բացակայության հետևանք է, երբ որ փող մասնագետները պետք է կարողանան դրա հետ կապված ունենան նախորդ մշակված ինչոր գործողությունների պլան, որ եթե համավարակա, որ նշանակում պետք է համավարակի սպառնալիքի կամ վտանգի դեպքում դու հաղորդակցվի, եթե չունես, ո՞նի հաղորդակցվի այն կառույցների հետ, պետությունների հետ, որոնք ունեն համապատասխան դիտերի, բայց շատ կարող նայ դու հասկացնես քո դիտերիքը, չէ՞, վերջնաժողով։ Ուզում ասեմ, որ այո, պատերազմը եւ կոവിഡ്ը ցույց տվեց այդ բազմաթիվ խնդիրները, որը մենք իրավիճ մենք չենք ձևավորել մարդու կրթության իրավունքի, մարդու զարգացման իրավունքի, մարդու սեփականության իրավունքի, ապահովվածության իրավունքի, մասնագիտության ընտրելու իրավունքի, տնտեսական գործունեությամբ զբաղվելու իրավունքի եւ այլն, այս իրավունքը արդարադատական, որտեղ ինչի՞ չեմ ես տնտեսը բիզնեսով շապերի զբաղվողները ասեցին թողել են գնացել, ինչի՞ բան, որտեղ ես կարող եմ հաջողակներ, եթե իշխանության ներկայացուցիչ հետ ունեմ լավ կապեր կամ իշխանության հետ ներկայացուցիչ ունեմ հարազատական կապեր, չէ՞։ Սա է եղել երաշխիքի տնտեսական գործունեության իրականացման, իսկ անվտանգության մարտահրավերը։ Իհարկե մարտահրավերը, չէ՞, վերջնաշուտ։ Այսինքն մենք չկարողացանք կոռուպցիան որպես անվտանգության թիվ 1 մարտահրավեր, որպես մարդու իրավունքի թիվ 1 մարտահրավեր երևույթը այդպես ձևակերպենք եւ զրո անհանդուրժողություն լինի դրա նկատմամբ։ Մենք ռեսուրսները եւ մեր ժամանակը մսխեցինք երևութական ինչ որ լոզունգային մակարդակով, իբր թե ամեն ինչ լուծված է։ Գիտելիքի իման վրա չստեղծվեց եւ արժեքների իման վրա չստեղծվեց պետությունը ցավով սրտի, եւ դրա հետևանքների հետ գործունեն, եւ հիմա ասել
հիմա էլ շատ կարելի է հիմա խոսել, իսկ արվում է ամեն ինչ, որ այդ փոխվի, ես կարող եմ ասել ոչ։ Դա այդ հարցին մենք կանդրադառնանք, շնորհակալություն պարոն Սակուն, Տիկին Մարկարյան, պարոն Սակուն իր խոսքում նշեց, որ մարդու իրավունքների առումով փոցելի է Հայաստանը, հատկապես պատերազմական, հա, իրավիճակում, բայց հիշենք, որ նույն պարտությունը ժողովրդավարությունը հակադրվում էր անվտանգության հետ։ Պարոն Սակունցը նշում է, որ տարանջատել պետք չէ, հա, մարդու իրավունք եւ ժողովրդ անվտանգություն։ Միշտեր մենք հիշում ենք, որ բավական այսպես խոսույթներ էին տարածվում հենց հակադրման հետ կապված անվտանգություն ժողովրդավարություն։ Կխնդրեմ ձեր տեսակետը, հա, հատկապես հաշվի առնելով փոփոխության մասին, հա, նաեւ որքանով է այս ամենը արտաքին մարտահրավերների համատեքստում։ Գիտեք, իհարկե ավանդաբար փորձ է արվում ժողովրդավարությունը հակադրել անվտանգությանը, եւ դա մեծապես արվում է այն տարածաշրջաններում, որտեղ ժողովրդավարությունը բարձրագույն արժեք չէ, որովհետեւ դա հնարավորություն է տալիս այն ռեժիմներին, որոնք որպես պետության, պետության կառավարման ճանապարհին անվտանգությունը դիտարկում են որպես միջոց իրենց իշխանությունը պահելու, բնականաբար նաև կապիտալ ակումուլացնելու, եւ բնականաբար այս պարագայում ժողովրդավարությունը չի կարող լինել արժեք, որովհետեւ նա ամբողջովին հակադրվում է անվտանգությանը, որը պատկերացնում է տվյալ ռեժիմը եւ որը որ ստեղծում է տվյալ ռեժիմը, ընդ որում այդ անվտանգության մեջ մարդու իրավունքները անելիք չունեն։ Ինչու չունեն, որովհետև եթե անվտանգությունը գիզակետում չի դիտարկում մարդուն, նշանակում է դա մարդակենտրոն անվտանգություն չէ։ Դուք հոյակապ օրինակ բերեցիք պարոն Սակունց ապաստանների հետ կապված։ Տեսեք, մենք պատերազմող պետություն ենք դեռևս եւ եղել ենք նաեւ այդպիսի մինչեւ 2020 թվականի պատերազմը, այո, բայց մենք չենք ունեցել բավարար կահավորված կամ բավարար ապաստանաներ, ինչու, որովհետև ծախսերի բաշխումը, օրինակ, արել ենք այլ դրամաբանության, հա, չեմ ուզում թիրախավորել, ասել այստեղ կոռուպցիա, թեպետ պարզ է, այստեղ շատ այլ արտադրող երևույթներ են եղել, ո՞րն է դրա հետևանքը, դրա հետևանքը ապաստանների բացակայությունը, ապաստանի բացակայության հետևանքը ո՞րն է, մարդիկ, ովքեր որ չեն կարողանալու պատասխանել պատերազմական գործողությունների ժամանակ։ Այսինքն այս օրինակը հոյակապ ցույց է տալիս, թե այն անվտանգությունը, որը դու ստեղծում ես եւ այդ անվտանգության կիզակետում չես դնում մարդուն, ո՞նց է մարդը ուղակի կորում այդ ամբողջ պատկերի մեջ, եւ հետեւաբար այստեղ ակո անվտանգության հիմնական նպատակ անվտանգություն ստեղծելու, պահպանելու, հա, անվտանգային համակարգել, ստեղծելու, պահպանելու հիմնական նպատակը լինում է ոչ թե մարդուն ծառայելը, ոչ թե քաղաքացուն ծառայելը, այլ տարատեսակ այլ նպատակներ կարող լինել։ Ինչ վերաբերում է արտաքին աշխարհում, ներկայումս բավական շատ նաև մեկ այլ դիսկուրս է պատտվում, որ Հայաստանը ձգտում է դեպի կայուն ժողովրդավարություն, եւ դա եղել պատճառներից մեկը, որ մենք ունեցել ենք 44-օրյա պատերազմը, եւ զուգահեռաբար, հա, Ադրբեջանը, որ ավտորիտար ռեժիմ է, Ադրբեջանը կարողանում է իր հարցերը լուծել արտաքին աշխարհում շատ ավելի հաջողված է հիմա, քան մենք։ Սա նույնպես շատ ուշադրության արժանի է, կարծում եմ, այս դիսկուրսը, ինչու, որովհետև տեսեք, իրականում ժողովրդավարությունը կարող է կարելի անվտանգայնացնել, կարելի է դարձնել նաև ինստրումենտ, որով դու կարող ես ներկայանալ արտաքին աշխարհում, հա, եթե մենք հետևենք օրինակ արևմտյան դիսկուրսներին, մենք կտեսնենք, որ միջազգային հարաբերությունների բազմակողմանիության նկատմամբ կան տարատեսակ մտեցումներ, ինչ հիմա ներկայումս, ինչու, որովհետև աշխարհը փոփոխվում է եւ բոլորին էլ պարզ է, որ ուկրաինական պատերազմից հետո աշխարհն այլևս նույնը չի լինելու, առնվազն եվրոատլանտյան տարածաշրջանը անվտանգությունը այլևս նույնը չի լինելու, եւ բնականաբար շատ դիսկուրսներ են ծավալում, թե ինչպիսին պետք է լինի այդ բազմակողմանիությունը։ Գիտեք ինչ է բազմակողմանիությունը, երբ դու կարողանում ես երեք
3 եւ 2-ից ավել կողմերի հետ հարաբերություններ կարգավորել։ Այդ գործընթացը կոչվում է բազմակողմանիություն, հա՞, պարզ է, չէ՞, արդեն դրա դրամաբանությունը, համագործակցություն եւ այլն եւ այլն։ Հիմա դրանից մեկը, թե ինչպեսին կարող է լինել նոր աշխարհի այդ մոդելը, դրանից մեկը հետեւյալն է, որ կարող են պետությունները բաժանել ըստ կլուբերի իրենց ժողովրդավարության մակարդակով։ Այսինքն, դա այն է, մոտարապես ինչ մենք տեսնում ենք, այո, պան Սակունց, ժողովրդավարության կակատնաժողովը, որն արդեն 1/4 անգամը, չէ, մասնակցում է, որտեղ հրավիրվում են միայն ժողովրդավարությունները։ Հիմա սա կարող է լինել ինստրումենտ Հայաստանի համար։ Իհարկե կարող է լինել, հա, որովհետև դա մեզ Ես ուզում էի հարցնել, այստեղ դուք նշում եք, որ կարող է ինչ պետք է անի, հա, իշխանությունը դարձնելու համար, դա ուրիշի անում, հա։ Մենք բավական ներողություն, ես հիշում եմ, նաև դուք բարձրացնում էիք, որ ժողովրդավարությունը հենց մեր միակ զենքն է, այդ պարագայում, եթե մեր միակ զենքն է, ու այս դեպքում մենք տեսնում ենք, դուք այդ համեմատությունն էլ, հա, տարակ, երբ մարդու իրավունքների տեսանկյունից, եթե մենք ձգտում ենք ժողովրդավարության, բայց Ադրբեջանը ավտորիտար պետություն է, մինչդեռ միջազգային, այսպես հարթակում, կարծեք թե նախապատվությունը կամ ավելի մեծ աջակցություն ավտորիտար ռեժիմի երկինն է, հա, ստանում, ասա ինչով է պայմանավորվում, արդյոք այստեղ այդ արտաքին շահերը, նույն Ադրբեջանի, հա, նախքի հետ կապված գերակայն մարդու իրավունքների Գիտեք, իհարկե, ուրեմն էներգետիկ ռեսուրսները մեծ կարևորություն ունեն, ներկայումս գաղտնիք չի, բոլորս էլ գիտենք, որ ուկրաինական պատերազմը պայմանավորված, եվրոպական միությունը չափազանց շահագրգռված է թույլատրել իր կախվածությունը Ռուսաստանից, էներգակերներից եւ բնականաբար այլ դոնորներ, այլ կողմեր է փնտրում, դրանցից մեկը Ադրբեջանն է։ Միևնույն ժամանակ նույն եվրոպական միությունը իր ռազմավարական նշանակության փաստաթղթերում նշում է, որ Ադրբեջանի հետ ԵՄ հարաբերությունների խորացումը պետք է պայմանավորված լինի, պետք է կախված լինի նրանից, թե ինչպեսի ինչպես է տվյալ պետությունը ձգտում դեպի ժողովրդավարությանը, մարդու իրավունքներ, օրենքի գերակայություն եւ այլն։ Այսինքն ռազմավարական առումով եւ ԵՄ-ի համար սա կարեւոր է, բայց կարճաժամկետ առումով, որպեսզի լուծի իր ներկայիս ամենատանգային խնդիրները, այսինքն դուլացնի կախվածությունը, բնականաբար ԵՄ-ը պետք է հենվի Ադրբեջանի վրա։ Գիտեք, բայց սա ամենևին չի նշանակում, որ սա մեր շահերից չի բխում։ Ես հասկանում եմ, որ հիմա այն ինչ ես ասում եմ, կարող է հնչել բավական, այսպես տարօրինակ, որովհետև առնվազն մենք հասկանում ենք, որ ԵՄ աջակցությունը Ադրբեջանին, Ադրբեջանին թևեր է տալիս, չէ՞, նաև թևեր է տալիս։ Բայց եթե մենք երկարաժամկետ հեռանկարին ենք նայում, մենք հասկանում ենք, որ մեզ համար ձեռնտու է ունենալ Ադրբեջան, որը որ կձգտի ժողովրդավարությանը, քան այն Ադրբեջանը, որը հիմա կա։ Իսկ որքան ավելի ներգրավված լինի արևմտյան ժողովրդավար աշխարհը Ադրբեջանում, այնքան ավելի հավանականությունը մեծ է, որ երկարաժամկետ հեռանկարում ցիլեր կլինեն Ադրբեջանի ժողովրդավարացման, եւ բնականաբար այս պարագայում արդեն տարածաշրջանային խաղաղության եւ անվտանգության գործընթացները շատ ավելի սահուն կերպով կընթանան։ Կարճաժամկետ առումով իհարկե սա մեր համար նաեւ կարող է եւ ստեղծում է իհարկե ռիսկեր եւ նաեւ արդարավետներ, բայց մենք իհարկե պետք է մեր աշխատանքով փորձենք, գիտեք, հնարավորինս մեր տեղը եւ դերը գտնել այս փոփոխվող աշխարհում եւ իրապես մեզ դիտքավորել որպես ժողովրդավարության ջատագով, եւ շատ գովելի է, շատ լավ է, որ վերջերս եւ նաեւ օրեր առաջ Ռեյկյավիկում նաեւ հարաբերական վարչապետի երբելույթ է ունենում, նորից խոսեց, այսինքն ընդգծեց մեր ժողովրդավարության գործընթացը, որպես հանդիսացել է ինձ այդ խնդիրը, հա, որը մեր համար սպառնալիքներ, արտաքին մտարարներ է ստեղծել, սա շատ կարևոր է, պետք է անվտանգայնացնել։ Միևնույն ժամանակ դա միայն բավարար չէ, իհարկե, որովհետև գիտեք, կան տարբեր մոդելներ, բացի այդ ժողովրդավարական կլուբային մոտեցումից, կա հետևյալ մոդելը նաև, որ օրինակ գլոբալ պետությունները իրենք փոխհարաբերվում են
եւ որոշում են այն կարգ ու կանոնը, որով պետք է աշխարհը այսուհետ զարգանա։ Սա էլ մեր համարվա տարբերակ չէ, համաձայնեք, բայց սա իրատեսական չէ հիմա, որովհետեւ դժվար թե այդտեղ լինի Ռուսաստան։ Որովհետեւ Եվրոպական միությունը հիմա բաց այդ ասում է, որ մենք մեր անվտանգությունը պաշտպանում ենք ոչ թե Ռուսաստանի հետ, այլ Ռուսաստանի, ընդդեմ Ռուսաստանի։ Սա շատ լուրջ դեկլարացիա է, եւ եթե գլոբալ պետությունները պետք է համագործակցեն այդ բազմա ֆունկցիոնալության առումով եւ այդտեղ չլինի Ռուսաստանը, դա մեր համար խնդիր է, որովհետեւ այս տարածաշրջանում Ռուսաստանը միևնույն է պահպանելու է իր դերակատարությունը, հա, այդ դեպքում Փոքրիկ Հայաստանը ստիպված է լինելու հստակ կողմնորոշում հայտնել։ Եվ էլի գարեն բախվելու ենք ինչին, ժողովրդավարություն, ընդդեմ ավտորիտարիզմ, հետևաբար նաև մարդու իրավունքներ, ընդդեմ մարդու իրավունքների ոտնահարման, որովհետև նույն հավաքական անվտանգության պայմանի կազմակերպությունը, որին մենք անդամակցում ենք, Freedom House-ի 22 թվականի զեկույցի համաձայն մենք միակն ենք, որը որ ուրեմն բոլորը կոնսոլիդացված ավտորիտար ռեժիմներ են, մենք միակն ենք, որ մենք կոչվում ենք ժողովրդավարություն, հա, ցկտով, ժողովրդավարության ցկտով պետություն։ Այսինքն նկատի ունեմ, որ երկու միջավայրը ավտորիտար է, այդտեղ ունենալ ստեղծել ժողովրդավարական հիմքերով անվտանգություն, այդքան էլ իրատեսական չէ, դու միշտ ունենալու ես արտաքին սպառնալիքներ, որտեղ դու չես տեղավորվում այդ ողջ գլոբային տրամաբանության մեջ։ Մեր անելիքները իհարկե համակարգային են, որ շատ ավելի խորքային գործընթացներ են պահանջում, քան երևի թե մենք կարող ենք պատկերացնել, նրանք շատ լուրջ տեկտոնական, գիտեք, շարժումներ են իրենցից նաև ենթադրում։ Այնուամենայնիվ հուսանք, որ ապագայ մեզ իրապես կհաջողվի այն ժողովրդավարական արժեքները, որ մենք 2018 թվականից որդեգրեցինք եւ այսպես կայուն փորձում ենք, գիտեք, այսպես վերցնել եւ առաջ տանել, մենք դրանք կարողանանք ոչ միայն պահպանել, այլ նաեւ դրանք անվտանգացնել, այսինքն մեր համար անվտանգության խնդիրներ լուծել դրանց հետ։ Անսապոնց որքանով կկարողանանք անվտանգայնացնել, ու այստեղ ես ուզում նաև իմանալ իշխանությունն այդ ժամանակահատվածում որքանով կարողացավ այդ անվտանգային խնդիրները լուծել մարդու իրավունքների, հա, հենց պաշտպանության տեսակետից, այստեղ զինված ուժերը նաև։ Տեսեք, ես ուզում եմ մի քանի հանգամանքների որոշակություն հրավիրեմ, որպեսզի ավելի հեշտ լինի այդ կողմնորոշվել։ Դուք շատ տեղին նշեցիք, որ հենց պատերազմից հետո, նույն 2020 թվականի նոյեմբերի 9-ի, այդ երակողմ հայտարարությունից հետո ինչ խոսույթներ գնաց, որ տեսակ բարձր մեկ ժողովրդավարենք, հա, ժողովրդավարությունը պարտվեց ավտորիտարիզմին, եւ դա այդ խոսույթը իրապես անընդհատ գնում էր։ Սա մեջ ամենամեծ կեղծիկ, սա մեջ ամենաողջ սուտը, ասեն ինչ, որ խոսում են մարդիկ, հակադրում են ժողովրդավարությունը եւ անվտանգությունը մարդիկ, որոնք հատա ժողովրդավարական են իրենց պետության, նրանք մատը մատին չեն տվել ժողովրդավարության ձևավորման համար, ես նկատում եմ, սա մեջ։ Բայց խոսել մեղադրի ժողովրդավարության միտեղ, որ ինքը բացակայում է, դա նույնպես ազնիվ չի։ Որտեղ 2018 թվականին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հեռացնելով պետությունը զավթած քաղաքական խմբին, բացեցին ճանապարհը կամ տվեցին հնարավորություն ժողովրդավարական դառնալու։ Ես ես վստահեցնում եմ, ոչ մի անգամ, ոչ մի տեղ ժողովրդավարությունը մեկը միշտ ոչ տված է լինում, ոչ այն հնարավոր է ընդհանրենք կարճ ժամկետում կառուցել, բայց դա չեմ ներկայացնում որպես հիմնավորում կամ արդարացում, ոչ, խնդիրը օբյեկտիվ չափանիշի մեջ է։ 4 տարվա ընթացքում
կամ երկու տարվա ընթացքում, հա, հնարավոր չի ժողովրդավարություն ստեղծել։ Չկա այդպիսի բան աշխարհում։ Այսինքն, երբ որ դու խոսում ես, ասում ես, բա տեսակ, դու ասում ես, մեկ այն ասողները, որ մենք ժողովրդավարական ենք, դա չի համապատասխանում իրականությանը, որովհետև դու ժողովրդավարության ուղղությամբ գնացող ես, ոչ թե արդեն ժողովրդավար ես, հասկացա՞ք, չէ՞, դա շատ տարբեր բաներ են։ Եվ ես կասեմ, թե ինչու։ Եվ մյուսն է, որ օգտվում այդ ոչ ճիշտ ասված խոսքից եւ շահարկում, հա, այսինքն այժմ շահարկումների հետ գործունեն, քան թե բովանդակային մոտեցումների հետ։ Հասկանալի՞ է։ Նույնս կրկնեմ, մեղադրել ժողովրդավարությանը պարտության մեջ ազնիվ չի, որտեղ ժողովրդավարությունը դեռևս չի տարել որպես համակարգ, որտեղ մենք խոսում ենք, չէ՞, քիչ առաջ խոսեցինք։ Հենց պատերազմի ժամանակ, երբ որ ժողովրդավար դնի, թե պատերազմի ժամանակ կապաստարաններ դնի։ Որտեղ Տիկին Մարկան նշեց, ժողովրդավարության հիմքում մարդու իրավունքի նկատմամբ հարգանքը իր դրայմա վրա կոնցեպտը կառուցել է։ Երբ որ դու տարիներ շարունակ մարդու անվտանգությունը եւ մարդու նկատմամբ մտահոգությունը չի եղել քո կառավարման հիմքում, բապատերազմ ժամանակ է եղել։ Ապաստաններ մեկ էլ տարված, բայց հիմա այսինքն այս շահարկումը եւ հարկադրումը ունի ավելի շատ քարոշչական բովանդակություն, քան թե բովանդակային հիմքեր ունի Հայաստանի կոնտեքստում։ Ուղղակի իսկ երեւություն հիշեցնեմ 2016 թվականի ապրիլյան Քարոլիա պատերազմի ժամանակ մի ավտորիտար պետությունը, մի այլ ավտորիտար պետության բան նկատմամբ տարավ տարճաժանքի հաջողություն։ Ստալինյան ժամանակահատվածը սովետ ավտորիտար բռնապետական պետություններ, ինքը հաղթանակ տարավ մեկ այլ բռնապետական պետությանը ֆաշիստական Գերմանիային, չէ՞, իհարկե դեռ մի հատ մեծ ճշմարտություն պետք է բանանել առերեսը, առանց արևմտյան ժողովրդավարության առաջացան փոխայնություն չէ կարող ուղղել հաջողության հասնել, դա փաստ է։ Եթե հիմա հաջողության հասնել, թողնում եմ Ռուսաստանը դեր հաջողության հասնի Ուկրաինան նկատում։ Այդ նույն պետությունները, որոնք երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ խորհրդայինության աչակցել են, այդ նույն պետությունները հիմա աչակցում են Ուկրաինային։ Ես ես վստահեցնում եմ նույն պետությունները, բայց նույն պետությունը չի կարող դառնալ։ Խորհրդային Ռուսաստանը, Ռուսաստանի Դաշնությունը խորհրդային միության, նույնպես ասեմ, 70-80% ռեսուրսների տերն է։ Եվ ինքը աշխարհի երկրորդ հզոր բանակը, ուժեղ բանակը համարվող պետությունն է, որը Ուկրաինայի նման 40 միլիոն բնակչության չկարողացավ ցնկի իջացնել, ինչի՞ համար, որտեղ աջակցություն ստացավ։ Նախ ուկրաինացի սկսեց ինտերվել, հետո ուկրաինացի 2014 թվականից այս էլ, եւ ուկրաինացին Ուկրաինան 2014 թվականից մինչեւ 2020 թվականը այդ 6 տարվա ընթացքում արմատական լուրջ փոփոխություններ է կատարել իր ազնվազ ուժերում, դասեր է քաղել, հա։ Հիմա եկեք հետևաբար ավելի հարց է հետևյալն է, մենք ինչ ենք առնելու, այո, մենք ինչ ենք անում, մեր մոտ անում ենք արդյոք այդ ամեն ինչը, որը անհրաժեշտ է ժողովրդավարական արժեքների համար անվտանգություն ունենալ, որովհետև տեսեք, եկեք մի բան համոզվենք, կամ մենք գնում ենք, ոչ թե գնում ենք, արդեն չենք կարա գնանք, արդեն 2018-ի մասին Հյուսիսային Կորեայի անվտանգային համակարգում, ոչ այն ամենավտանգ պետությունն է համարվում, դուք չէ՞։ Ինչու՞ կա այն մարտակալքիտները, ունի ճիշտ է, լավ չի կարողավոր մենք ու ուզում ենք ցեն այնտեղ չինն ճանապարհեցին կարող ան ընկնի գոյն այդտեղ, հա։ Բայց ինքն անվտանգը ուտի վերաբերա ո՞վ է քեթը հացի դին հացակի Հյուսիսային Կորեայի վրա, չէ՞։ Դաժե ինձ չնասան չի հացակում, բայց այնտեղ Քիմ Չեն Ինը կարա մտքով անցկենա, ենթադրենք, մարդու գլուխ ուտի, մի հատ էսեր տեսարան կար, Քիմ Չեն Ինը գնում է կողքի մի հատ մարդ, որը գնում դունյասի դատավորներից մեկն է, որը վատային ապրում, գնում են ասեն, սա մեկ է մի տեղ կանգնում են, ես դունյասի հատակը բացում ու թպ այդ մարդը գնում է ձորը, դատավորն է, որը լավ չի կարելի, ես օպերատորը որ նկարում չէ, ականկում մարդը աշխիտ առաջ նմա օսը, հասկանու՞մ եք, իր կողքին կանգնած, բա դա իր անտանցն համակարգն է, ոչ ինքնավարժ, թե ով ավելի բանը
մի պետության, որը հապկի հետ նույն կազմա Ռուսաստանի դաշնության հետ, եւ հետո այդ քուտուված զենքը, որ իր Հայաստանին տալիս է սոկնելու այդ նպատակով, հայտնվի Ռուսաստանի դաշնության ձեռքին, որը օգտագործի Ուկրաինան իրաց դեմ։ Բայց դու սա գալիս ինքը մտակարարել ադրեսը պետությանը, շատ բանը պարզա, ու պրիմիտիվ, հա, բայց տրամաբանական հարց է, չէ՞։ Հիմա դու ինչ ես անում, որ այդ մտահոգությունը փարատես։ Արվում է, չի արվում։ Այսինքն դու նույնիսկ դրա հետ կապված հարց ունես, նույնիսկ սպառազինության ձեռբերման հարց ունես, հետևաբար դու չես կարող հավակնես, որ զինված ուժերը շատ կարճ ժամկետում արդյունա հնարավոր չի կարճ ժամկետում, բայց գոնե այդ պրոցեսի մեջ, տեսեք, պրոցես ժողովրդավարությունը պրոցես է, հա, ինքը մեկ կնդմի, հա, ես սիրում եմ այդ արտահայտություն, կարող է լսած եղնեք, ես միշտ ասում եմ ապատանության մի համակարգ գերեզմանություն, որտեղ սա ապահով իրանց տեղերում պարտասեն թթուն ներխում են, հա, իհարկե այնտեղ էլ կարող ապատանություն ներնի բաներ, մի քարերը, բաները կան, հա, բայց իրան ինչ ուզում է տանեն իր վրա դրած քարը, ուզում է չտանեն, ասեն թե վերջինաշու, հա, բայց մեկ է ծեր բան դա հակաբնական, հակաանբնական, այն ինչ որ Հուսեյն Կորյանը, իրավունքում էլ գիտեք, չէ՞, մարդակերության դեպքը երբ ասում էին կապած։ Խնդրեք Google-ը հնարավորություն տալիս, թե ինչ վիճակ ան դե սովորություն։ Եվ ի վերջո, մենք այդ տտեսականը, ռազմականը մեր անվտանգային ինչ համակարգը։ Տեղեկատվական։ Էսևի բան, երբ որ ամբողջ քուրդի եթերը լցված է խտրական, հոմոֆոբ, այդ հերոստահաղորդումները ես նկատում եմ։ Պարզապես փոխվում է, այնտեղ ինչ ուզում ես ասում ես։ Ու դու ազատ կողարկում ես քո բանը։ Քո բնակչության քանի տոկոսն է հիմա, ասենք այս ձեր հաղորդումն արելու կամ ռուսական ալի։ Ռուսական քանի ալի կամ հերարցակում Հայաստանի տարածքում։ Հասկանու՞մ եք, ինքը տեղեկատվական անվտանգության պետք է կապված բանը։ Ու բոլորը դա մարդիկ իրենց կարծիքը կազմեն հետ տեղեկատվության տարբեր աղբյուրների մասով։ Եթե տեղեկատվության աղբյուրների մեջ գերակշիռ մասը կազմում է առայժմ հերոստատեսությունը, բոլոր հարցումներն ցույց տալիս։ Եթե դու սա գալիս, որ տեղեկատվության մեջ ամենից մեծ սարյուցի բաժինը գրող ռուսական հերոստատալիքները, որը ախմախությունն է բնականաբար բազմ դեզ ասում, ինքը բռնություն է քարոզում, ինքը ագրեսիա է քարոզում, ինքը հարթարացնում է նույնիսկ միջուկային զենքի կիրառումը որպես խթանելություն, ինքը մարդկանց նկատմամբ ըստ քաղաքական հայացքի հետապնդում է քարոզ բանանում, հա, ասում է որ դա նորմալ է, այլ եթե ասեմ որ քո քաղաքացի մի մասը մոտ կարա համարել որ դա լեգիտիմ բաներ են, մոտեցումներ են, եւ դա հիմա վրա իր վերաբերմունքը ձևավորին հայ ժողովուրդ, չնայած բարձր ասեմ իր անվտանգային խնդիրների հետ կապված Ռուսաստանի դաշնության այլևս բացահայտված վարքագիծ այնքան արդեն հայտարարել որ երևի թե երբևէ Պուտինյան ռեժիմը այսքան բացասական կարողություն ունեցել հանրության շրջանում, այսինքն ռուսները ավելի շատ նկատում իշխանության ավելի շատ իրենց վարքագծով նպաստեցին իրենց նկատմամբ բացասական վերաբերմունքի ձևավորմանը, քան թե մենք ենթադրենք կփորձենք ինչ-որ փաստարկներ հորինել, գտնել, ցույց տալ եւ այն այդ արդյունքին հասնելու համար, որտեղ քո ռազմավարական դաշնակիցը եւ ամբողջ գիտեք ինչն այդ ամբողջ միավտանգության հիմքը եղել է դեպի ռուսները մեզ պաշտպանելու։ Դու գրեթե ինչ արա, այսինքն դրա տա, ծերունից է որ միջոցների մսխում։ Այ ամբողջ եւ այդ արտավոր մտքից հրաժարվելու համար պետքա դու հրաժարվես այդ քո զարգացումը խոչընդոտով կարծես։ Մյուս բանը որ չի արվել, սահմանադրությունը չի փոխվի միջև։ Ես ես վստահ եմ այս սահմանադրությունը։ Դուք ուշադրություն դարձեք, այս սահմանադրությունը ես ամչապես կդադարեմ սահմանադրության գործունեությունը եւ կդնեմ այս սահմանադրական միջակայքը։ Ինքը արակավոր է։ Հասկանու՞մ եք, չի ձևավորում վստահություն կանխատեսելի վարքագծի տեսակետից, դուք եթե 68-0 ձայնով դատավոր ես ընտրում ազգային ժողովի կողմից, դու մրցակցությունից զրկում ես, հա, մրցակցությունը ասած վերանում է, ու դա ինքը իր ավելությամբ վտանգավոր է, հենց չի երաշխում ավտանգային, որ դու դես ոնց մրցակցության մեջ մտնես, որտեղ դու ասում ես, թե եթե 68-ին օրինակ հիմա քվեարկելու ես, իշտեք նախորդ միջև այդ քվեարկություն գնան, մի հատ համաձայնացնեն
իմ բանը տեխնացիոնը, որպեսզի արդեն արդյունքը կանխատեսել երնի։ Այդ դաժողովարություն չի, ես ես սպակ եմ ասում։ Դա բանը ինչա կնում արարողակարգային, հա, այդպեսի բան կա։ Արարողակարգային ժողովրդավարություն, մեկ արարողակարգային ժողովրդավարություն երաշխավորող ես սահմանող ես սահմանությունը, որը որի հեղինակները հանդես են գալիս ժողովրդավարության քննադատում։ Իրանք են հեղինակները դրա։ Այս իշխանությունը չի հրաժարվել այդ բանից։ Չի, մի կողմ չի դեր։ Այս ասում եմ ձեզ։ Եվ պետք է առաջնահերթ այդ, որտեղ դու չես կարող արդեն հավատնել սահմանության այդ ժողովրդավարական արժեքների եւ սկզբունքների հիման վրա մրցակցության այդ բանը չկա։ Հասկանում եք, ոնց է, ինքը չի նպաստում մրցակցությանը, այս սահմանադրությանը։ Սահմանությունը։ Եկին Մարկարյան, ձեր տեսակետը, այն եւ առանցապես նշվում ժողովրդավարությունը 4-5 տարիների ընթացքում չես կարող ձեռք բերել։ Հետաքրքիր է կա օրինակ միջազգային փորձ կամ այսպես արդյունավետ հաջողության հասնելու ճանապարհ, առանցապես նաեւ իր փոստը նշվում, որ այդուհանդերձ չի տեսնում, հա, այդ քայլերը մասնավորապես համազգական փոփոխությունների։ Չէ, քայլերը համարժեք բանը անհրաժեշտ քայլերը չեմ տեսնում, անհրաժեշտ։ Քայլերը կա այն տեսլականը կամ միջազգային փորձը, որը կարող է ցույց տալ, հա, կարող է օրինակ լինել անվտանգությունը պաշտպանելու առումով, չոտնահարելով նաև մարդու իրավունքները, որ կարող է օրինակը լինել։ Գիտեք, այստեղ խնդիրը որն է, խնդիրը մեր ռազմավարական միջավայրն է։ Այսինքն հիմնական խնդիրը դա մեր ռազմավարական միջավայրն է։ Դու չես կարող ժողովրդավար անվտանգություն կառուցել, հա, եթե քո ռազմավարական միջավայրը բարենպաստ չէ դրա համար։ Մեր բարակային ոչ մի բարենպաստ չէ, այլ նաև ապահովին հակադիր է դրա, հա։ Հետևաբար ինչու ես իմ խոսքի սկզբում հատկապես նշեցի, որ այն փոփոխությունները, որ մենք պետք է որդեգրենք, դրանք շատ ավելի խորքային են, քան մենք պատկերացնում ենք շատ հաճախ։ Մենք պետք է կարողանանք համակարգերի փոփոխություն կատարել։ Այսինքն այն համակարգերը, որոնք ձևավորված են եղել, այդ համակարգերը չեն գործում եւ չեն գործելու։ Չէ, կարող են գործել։ Կա եւ նաեւ երկրորդ տարբերակը կարող են գործել, եթե դուղակի հաջողվես խոշորթանալ ճանապարից։ Արդյոք դա է այն կինը, որ մենք պետք է վճարենք։ Երեք իմ սուբյեկտիվ կարծիքով հասան ժողովրդավարացման գործընթացը անշրջելի է։ Եվ դա ամենևին պայմանավորված չէ որևէ իշխող ուժի քաղաքական կամքից կամ հանձնառությունից, որովհետև ըստ իս նույնիսկ այն 2018 թվականին տեղի ունեցավ, դա ամենևին չէր խոսում նրա մասին, որ բոլոր այն անձինք, ովքեր մերժում էին վատ բարքերը, անխուսափելիորեն նաև գնում էին այն իշխող ուժի հետևից, որը հիմա իշխում է։ Հասկանում եք, այսինքն նկատի ունեմ, որ այստեղ իշխող ուժով չէ պայմանավորված։ Իշխող ուժը այն գործիքն է, ուղղակի, որը ժամանակավոր լինում է, ունենում է գործառույթներ պետությունը կարգի բերելու եւ առաջ տանելու համար, բայց ինքը ընդհանրապես գործիքն է։ Հիմա ունի վտանգավոր է, ես դեզ ազնվորեն պետք է ասեմ, որ ուկրաինական պատերազմը շատ բան է փոխում եւ ամենամեծ մտահոգությունը, որ կարող ենք ունենալ, դա եթե կոնֆլիկտը սառեցվի, որովհետեւ սառեցման պարագայում մենք իրապես ունենալու ենք երկաթե վարագույր, իսկ երկաթե վարագույրը նշանակելու է, որ մենք լինելու ենք որ կողմից։ Չեմ կարծում, որ ժողովրդավար կողմը լինելու կամ կարողանալու ենք լինել։ Այդ դեպքում արդեն երկու աթոռի վրա նստել հաստատ հնարավոր չի լինի, եւ սա շատ մեծ խնդիր է նրան։ Ես ուզենամ մի արձագանք, ես նույն համաձայն եմ դիմակարանի հետ, 2018 թվականից հետո Հայաստանը անվերադարձ տեղափոխվել դեպի ժողովրդավարական զարգացման, բայց եւ որ ես քննադատում եմ խոսքը վերադնում, որ իշխանությունը հանրային պահանջարկը
չի բավարարում այն մակարդակով, որ կա։ Այսինքն ժողովրդավարության կրողը, այո, ոչ թե ինչ-որ մի քաղաքական ուժի կամ բան, այլ հանրության կողմից կարի պահանջը։ Պահանջարկը չէ, եւ հետո տեսեք այս հոգեբանական բարերը, ես ուղղակի մի բան ասեմ, որ հասկանալ եղնի ավելի։ 2018 թվականի ապրիլ մայիս այս ժամանակահատվածների համար, այս ամիսներ, մեկ տարի առաջ, երբ որ ազգային ժողովի ընտրություններ եւ մենք դիտորդություն ենք անում, համատարած ապարտիա եւ կատալ զանգված են այդ ընտրակաշատ երջնշ։ Ես նույնիսկ արդեն մտածում եմ, որ այս անհույս է արդեն։ Մեկ տարվա ընթացքում քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդ ճնշվածության բանը հաղթացին, այդ հոգեբանական այդ բարերը, այդ վախը, հաղթահարելը, հաղթահարած հասարակությունը չի կարա հասկանում եք նորից հետ գնա, բայց ես այդ խոսքը ուղղված է քաղաքական որոշում կայացնողների ոչ համարժեք գործողությունների եւ անհրաժեշտ գործողություններին, որոնք այդ ակնկալիքները, ժողովրդավարական ակնկալիքները, եւ այդ առումը, երբ որ ժողովրդավարական ակնկալիքների բավարարման կամ իրացման ուղղությամբ պատշաճ արդյունավետ քայլեր չեն լինում, դաշտ է մտնում մերժվածների խոսքը, բայց այս ազը չէ, դա չի ժողովրդավարական բաները, ժողովրդավարական քայլեր, որոնք այդտեղ որ ձեզ տրված են պետության զարգման գույն գնահատական, երբ որ կներ վեթին, երբ որ ամբողջ լուստացիա կներ, այսինքն վերականգնման ծրագիր կներ։ Մենք հիմա վերականգնման ծրագրի մեջ չեն գտնում սրա մեջ, այո։ Պիտի մարդկանց մի հատ բան էլ ասեմ, ավելացնեմ։ Այո, եթե ուկրաինական ուկրաինական պատերազմն է, Ուկրաինայի դեմ Ռուսաստանի դաշնության ագրեսիան է, այնպես է տպավորությունը, որ մեր խոսույթում հա այնտեղ իրավոչել են ռուսներն ու ուկրաինացի կարող։ Չէ, Ռուսաստանի դաշնությունը հարձակվել է Ուկրաինայի վրա։ Հիմա եթե ֆրանսիա ցույց չի համոզվում, եթե նույնը ասեմ, ուղղակի հիպոթետիկ բան ասեմ, Ռուսաստանի դաշնությունը չի ապտել, պարտվելու է բազմ ասումից, բոլոր ջանքերին հիմա հաշտեցնելու եւ այն կաննար այդ տեսակետներ չի արդյունքում չի ասելու։ Եթե բայց եթե հիպոթետիկ, տեսեք ինչու՞ է վտանգը Ռուսաստանի դաշնության, եթե հաղթի կամ եթե Ուկրաինան չկարողանա իր տարածքային ուրեմն այդ ոչ թե կասեցնել, եթե անի կիսաթողնի ու հաշտություն կնքեն, վտանգված է Հայաստանի Հանրապետության պետության գույությունը։ Եթե մնան դու մնաս այդ հապկի բան մեջ, որտեւ արդեն բանը Պուտինյան ռեժիմը կստանա կարտ բլանշ, երբ ասի տեսեք, ինձ հետ հաշու են նստում, եւ ես արդեն սկսեմ այդ իրավար նշանակություն չունի ժողովուրդ, Ադրբեջան, Հայաստան, Ուկրաինա, Մոլդովա, Դոն, սաղին նույնց հավաքելու այդ մարդ ասել է, խորհրդային միության քայքայումը աշխարհակաղակական ողբերգություն է, ինքը է հավակնությունը Պյոտր Մեծ դառնալու, ավելի քրցե ես ինչ անելու Հայաստան, այո, յամնակին տեղերից մեկը բանն է Հայաստանն է, որտեղ կա ռուսական բազա եւ այդ նշած կախվածություն։ Այսինքն մենք պետք է այդ կախվածությունների հարցը լուծենք միջև անկախ նրանից ինչա, որտեղ պարտվելու դեպքում էլ պետք է լուծես այդ ռեժիմի, որպեսզի դու անարխիկ իրավիճակում գտնված պետության կամ չի դեմ ինչ վիճակում գտնված պետության հետ կապերը նվազել։ Եվրոպան չի արա գազի մա, հիշում եք ասում էին գազը, ռուսական գազի մատակ առաջ սարվելու են, մեռնելու են, սարեցին մեռան, այդ է ժողովրդավարական պետության արդյունավետությունը համագործակցության միջոցով լուծել ընդհանուր խնդիրներ եւ ռեսուրսներ բան։ Մենք հիմա կախված, մյուսը եթե հաղթում ենա, էլի պետք է մենք շուտ ապրիլ բան անենք, մեր խնդիրները կարգավորենք այնպես, որպեսզի արդեն բանը այդ հաղթանակով ոգևորված ռեժիմի հետ գործ չունենա, որտեղ արդեն աշխում չի նայել, այսինքն սա մասին է խոսքը։ Եվ երկու պարագաներ եւ իշխանության առաջ է սա խնդիրը, մենք այդ հիմա այս իշխանություն չանի հաջորդ իշխանություն անում, բայց ժամանակի առումով մենք կհասնենք դա, թե չէ, այս սա խնդիրը։ Պարոն Սարգսյան, ժողովրդավարական ակնկալիքներից եք հաստատ ասում, որ չեն արտասում Կուրտեի քաղաքացիական հասարակության դերի մասին ախոսք։ Այնտեղ քաղաքացիական հասարակությունն է սայանում։ Ցայ դերը մենք որքանով կարող են նպաստել ու որքանով է հաշվի առնվում որոշում կայացնողները։ Գիտեք ոնց է, ես ունեմ որևէ բանը էլի պետք է հողմանեմ մեր դասականներից մեկին, ամեն ցեղ բան Մանչեսթեր Լոջի գիտեք Վահան Փափազյանի հայտնի խոսքը,
քաղաքացիական հասարակության անմիջ տարբեր սուբյեկտներին հանդես գալիս, հա, որտեղ ինչ չեմ հասկանում քաղաքացիական հասարակության անմիջ հանդես գալ ու բանանը լինել ավտորիտար ուժերի հետ, պարզում ես ասում, հակաժողովրդական ուժերի հետ հանդես է կողմը արժեքային տեսակ, դա չի քաղաքացիական հասարակության չի, չի կարա քաղաքացիական հասարակության ժողովրդավարության ձեռբերում է եւ տրամաբանության մեջ կա, բայց եթե քաղաքացիական հասարակության անվան տակին հանդես գալիս, կարող են հասարակական կազմակերպություններ ունենալ, կարող են զանգվածային դատական միջոցներ, որոնք բռնություն, խտրականություն են քարոզում, որոնք ավտորիտար արժեքներ, բռնապետական արժեքներ ունեն, քաղաքացիական հասարակության որպես կողմներ չեն հանդիսանում, դրանք հանդիսանում ուղղակի հասարակության ինչ-որ սեգմենտներ, որոնք ունեն այդ տեսակետը, բայց ժողովրդավարության հետ կապ չունեն, եկեք դառնանք։ Ինչքանով ազդեցությունը մեծ, ես գիտեք ոնց այս կարող եմ ասել հետեւյալը, որ ուշ ատեղ հասնում, բայց ուշ տեղ հասնելուց հետո այն քայլերը, որոնք պետք է կատարվեն, հա, դրանք էլ են ուշանում, այսինքն տեղ հասնելուց հետո, ընկալելուց հետո, դրանից հետո պետք է գործողություն դառնա, ես չեմ տեսնում, ես միայն քայլը կտեսնեմ արդյունքի տեսակետից, ոչ միայն որ քվեարկեցի միած բանը մարկում ասեմ, թե ամդամության խորհրդում բանաձևի օգնին, որտեղ Ուկրաինան բանը որտեղ ճանաչվում է Ռուսաստանի դարձության կողմից ագրեսիան, ոչ միայն գագաթա ժողովների մասնակցելը, այլ քայլներ հապկից, հապկի անդամությունը սառեցնելը, քայլներ յատմից հրաժարվելը, քայլներ այդ արտաքին քաղաքականության, քայլներ սահմանադրությունը շատ շուտ ապույտ փոխելը, շատ շուտ ապույտ, հավ ես սահմանադրական բարեփոխումների խորհրդի կազմում եմ, դանդաղագն եթե չասեմ բան, հա, մենք պետք է բանը 20 տպականին ամենաուշ արդեն ընդունացել էինք, երկու տարի բավարար էր, չգիտակցել է որ սահմանության նշանակությունը, այո, ես պարզ եմ ասում, սահմանության նշանակությունը չգիտակցես, որ ժողովրդավարության տեսակետ գտնում են, որ եթե իրանք լավ մարդիկ են, բռնարար մարդիկ են, դա արդեն բավարար է, այսինքն սահմանությունը ինչ կարևոր է, դամ ոնց ասում, ես պարզ եմ ասում ձեզ, միշտ հիմա էլ ես չգիտեմ շատերը, դուք լսել եք ազգային ժողովի ասեմ, դե պարզ է ընդդիմադրություն կոչվածների հիմար է սահմանությունը սուրբով, որտեղ իրան ստեղծացնան, բայց ԿՊ-ի կողմից, պատգամավորների կողմից, սահմանության փոփոխությունների հրատապության, անհրաժեշտության, հենց որ հաստատված բանվտանգային խնդիրների սկզբը, հենց անվտանգային խնդիրների տեսակից պետք է այս լուծել, շատ շուտ հասկանում ինչ խոսույթի մասին ա դուք, դե այդ շատ ներողություն, մի ժամանակ էլ երբ մենք մի օրում մտանք ՀԱՏՄ, այն ժամանակ էլ էին ասում դա անվտանգային խնդիրների համար, հա, ճիշտ է, այսինքն հենց դա է հիմնավորը, այսինքն դե չէ, դե մենք գիտենք այն ժամանակ, հա, շատ տեղին ինչ ասես դիքին մականը, հիշում եք 2013 թվականին մեկ օրվա ընթացքում Սերժ Սարգսյան բանը, անվտանգը հենց տեսանք այդ անվտանգային բանը, չէ, այդ վիճակը, բայց հիմա էլ իրապես արդարացում չունի, սա մասին ախոսքը, եթե չհասկանային սահմանադրական բարեփոխումների խոր չեն ստեղծի, քայլն եմ ես ասում, չէ, որպես բանում, բայց եթե դանդաղում է նաև, որը հենց ամբողջ մեր, գիտեք ոնց ասել, շատ կարևոր է, աշխարհը մի 100 տարի առաջ մեկ տեմպի մեջ էր, գլոբալ արդեն էս տեղեկատվական և տեխնիկական միջոցների և այլն բաների հետ կապված, չէ, մատչելությանը, դե հիմա 5000 կիլոմետրի վրա կրակող զենք չկար այն ժամանակ 100 տարի առաջ, բայց հիմա կա ինֆորմացիան, ռոպեական կամ ինչ ռոպեական, վարկյանների 1-15-ական մասով տեղ հասնելու այդ տեխնոլոգիաները չկար, չէ, այսինքն սեղտաչվածությունը ռեսուրսների, հա, շփման հավանականության կամ մեծ, ապա հիմա դու արագ պետք է ազգանքես, մենք դա ժամանակի տեմպի հետ կապված ենք ասում, նայե դու ուշացնում ես ու հետ ես մնում, ուշացնում ես հետ ես մնում, եւ քո արդեն կայացած որոշումը ժամանակավրեպ է, արդյունավետ չի հենց այդ տեսակետից, սա մասին է խոսքը, տիկին Մարկարյան, ձեր տեսակետը նաեւ այն որոշումների, անվտանգային ոլորտի վերաբերող որոշումների, նրանք պետք է ունենան, նրանք պետք է մասնակցեն նաև
այդ որոշումների կայացման, քաղաքականությունների մշակման գործընթացներում։ Ընդ որում այդ մասնակցայնությունը կարող ունենալ տարատեսակ տեսք։ Դա կարող է արվել ՄԻՊ-ի միջոցով, դա կարող է արվել քաղաքական, ուրեմն վերահսկողական գործիքների միջոցով, եւ նաեւ բնականաբար կարող է արվել փորձագիտական հարույթի միջոցով, երբ փորձագետները տարատեսակ հետազոտություններ են մշակում, այնուտե ներկայացում են հարության դաշտին եւ առողջ դիսկուրս են, հա, նպաստում են առողջ դիսկուրսի ձևավորմանը։ Սա, կարծում եմ, Հայաստանում բավական ակտիվ է քաղաքացիականությունը, որտեղ շատ բավական ակտիվ են, իսկ եթե չեմ սխալվում, եվրասիական տարածքի շրջանում մենք ունենք ավելի ակտիվ քաղաքացիականությունը։ Միևնույն ժամանակ կար մեկ խնդիր, որ կուզենայինք գծել, որ չափազանց կարևոր է, որպեսզի պետական սեկտորի եւ քաղաքացիական միջև լինի ինստիտուցիոնալ կապ, որպեսզի լինի ռազմավարական հարթակցություն։ Այսինքն, եթե քաղաքացիականությունը, տեսեք, երկու սեկտորի օրակարգերը նույնն են, նույն օրակարգն է, այսինքն պատերազմը որքան որ եւ պետական սեկտորն է զգում իր կաշվի աչքի վրա, նույնքան եւ քաղաքացիականությունն է զգում, տնտեսական ճգնաժամը նույն կեր, հա, այսինքն բոլոր ոլորտները մենք նույն կերպ ենք տեսնում, եւ մեր օրակարգերը ստեղության նույնն է, բայց մեր գործիքներն են տարբեր։ Եթե մենք կարողանանք այնպիսի ռազմավարական հարթակցություն ձևավորել, երբ գործիքների տարանջատում կլինի, մենք շատ ավելի համոզիչ եւ արդյունավետ կարող ենք լինել արտաքին ճակատում։ Դրա համար իրապես ռազմավարություն է պետք, որ ռազմավարական հարթակցության միջոց մեր վրացի գործընկերները բավական առաջ են այս առումով, շատ ռազմավարական լուրջ լուծումներ են ունենք իրենց համար ձևավորել։ Մեզ մոտ առայժմ դա կարծես թե չի ստացվում։ Հատվածային որոշակի ում մեղավորությունն ավելի։ Գիտեք, այդ չի ուզենա ասել մեղավորություն, ես կարծում եմ դա ավանդույթի բացակայությունն է, որովհետև մենք իրապես անկախացումից այսօր մենք այդ ավանդույթը չենք ունեցել։ Մեզ մոտ այսպես ընդունված է եղել, որ պետական համակարգն է գործանում, իսկ մյուսը կամ ընդդիմանում է կամ սпасարկում է։ Ավանդույթը չի եղել, ռազմավարական հաղորդակցության ավանդույթը որպես այդպեսի չի եղել։ Իսկ ռազմավարական հաղորդակցությունը ինքն է ժողովրդավարության գործիք է։ Որովհետև եթե ինքը ժողովրդավարության գործիք չէ, եթե դու դա տալիս ես ավտորիտար ռեժիմին, դու ունեն մի լրիվ այլ բան։ Մենք ճանապարհին այդ մասին խոսում ենք, զրուցում ենք, որ օրինակ Ալևյան ռեժիմում ինչպես է, այդը վերևից անմիջապես իջեցվում է պատվերը։ Պատվերը չի իջեցում, պարտադիր չէ պատվերը իջեցվի։ Երկու բառ է ասվում, դա բավարար է, որպեսզի պատվերը իջնի։ Այդ բոլորը նույն գործն են անում։ Հայաստանում, քանի որ նման բանգոյություն չունի, վերևից չի իջեցվում, մեր մոտ խոսքը ազատ է, միտքը ազատ է, եւ բնականաբար սա էլ իր հերթին ունեն մի բացական ազդեցություն, որովհետեւ շատ հաճախ աղբելոցվում նաև, հա, հարային դաշտ։ Հետևաբար շատ կարևոր է հենց հիմա, որպեսզի մենք այդ հաղորդակցությունը ռազմավարական ձևավորենք, որովհետև գիտեք, կարծում եմ, որ այս նարատիվների առնվազն պատերազմը Ադրբեջանի հետ, դա անվերջանալի պատերազմ է, նույնիսկ որևէ այսպես պայմանագի մեզ չի դրանից հետ պահելու, ինչ-որ այդ նարատիվների պատերազմը աշխարհում, հիբրիդային այդ պատերազմը, դա շարունակական է լինելու։ Մենք էլ այդպես պետք է ինձ դեմ պայքարենք։ Հետևաբար մենք պետք է դառնանք մեկ ազգ, մեկ պետություն։ Եվ նույն քաղաքացիականությունը իր գործիքները օգտագործելով նույն օրակարգը պետք է սпасարկի, ինչ որ պետությունը, իհարկե, շատ եմ հասկանում, մենք շատ քաղաքացիական ներկայացուցիչներ ենք, ասեմ մեկը քաղաքը հաշվետվողականություն եւ այլն, սայն պանջում ենք, չեն կարող նույնը լինել, բայց ես հենց դա նկատում եմ, գործիքները, հա, այդ հաշվետվողականություն պահանջելը գործիքներից մեկն է, պահանջիր,
եւ վեր հաշվետվողականության դաշտ, այո, դա քարակելությունն է, բայց մեր պետական շահը ու ընթիրախները, որին մենք խփում ենք, դրանք ստեյցիան նույնն է, հետևաբար պետք է լինի այդ ռազմավարական հաղորդակցությունը։ Պարոն Սախոն, եթե ամփոփ ենք հա քննարկումը հենց ռազմավարական հաղորդակցությունն է պատկերն, որ ավելի շատ այսպես խոչընդոտ է բացակայությունն, հա, ինչպես կարելի է հաստատ դրան, այն շատ լավ օրինակ դրեց, երբ ավտոիտար ռեժիմը պարակայում որևիցե ինչպես որ հա պատվերը այս պարակայում հաղորդակցական հաստատությունը ինչպես կարող է հաստատել, ինչպես կարող է գործիքակազմը ես անկախ նրանից թե քաղաքացիական հասարակության շրջանակներում հա ովքեր են հանդես եկել եւ երկարատև ժամանակ ունեցել ես կարող եմ ուղղակի գոնե մեջ պրիզմայով վստահեցնել որ քաղաք հասարակության օրակարգում շատպես եղել է հենց պետության որպես ժողովրդական որպես ինքնիշխան որպես իրավական որպես սոցիալական պետության նպատակը մեր ցանկացած առաջարկությունը զինված ուժերի մարդ իրավունքների պաշտպանություն, հաշվետու երթափանցիկ կառավարություն, հա, հենց դատական իշխանության անկախություն եղել է հենց անմարդու իրավունքների արժեքների հիման վրա անվտանգ պետության ձևավորման տեսլականը։ Ցանկացած որևէ առաջարկություն ուսումնասիրություն, հետազոտություն, որ մենք նախաձեռնել ենք, այլ հարցը որ դա շատ բնայած իշխանության առանձին ներկայացնի կամ ինչ իշխանության դուրս չի եկել, որտեղ դու ասում ես բանը փորձել են դա ներկայացնել կամ թիրախավորել որպես սա, չգիտեմ, սովորական կամ արտասահմանյան պատվեր կատարող եղան, ինչի՞ մա որտեղ շահեր են ունեցել եւ որ դու հացես բարձրացնում, դա դիպել է այս կեսական շահերի, կոռուպցիոն շահերի, հա, սա է։ Հիմա այնպես որ հարցը մեր վրա չի, խնդիրը հետևյալն է, որ մենք ի վերջո կունենանք այն քաղաքական իշխանությունը, որը կունենա հստակ կայուն հետևողական կանխատեսելի դիրքորոշում, նաև նույն օրակարգը առաջ տանելու։ Ես տեսեք, իշխանությունը շատ ավելի ինֆորմացված է, շատ տեղեկություններ ունի, հա, այդ ռազմավարական միջավայրի հետ կապված, բայց իմանալու հանդերձ ինչքանով է կարողանում հաղթահարել այն խոչընդոտները, որոնք կամ այդ օրակարգի հետ կապված։ Այս առումով մենք այս պահին մեծ առումով եմ ասում, հա, մտահոգությունները նույնն են։ Օրակարգի հարցերում տարաձայնություն չկա, բացառությամբ իհարկե լուրջ ասանալուց։ Սամանյան առումով չկա, բայց ասենք թե էլի դեպի առումով, բայց մենք գտնում ենք, որ կան խոչընդոտող ուժեր նաև ներսում, այդ օրակարգը չկիսողները, այսինքն այստեղ եթե պատմության ներկա մասնագետներին ասեմ, սա համարյա նույն վիճակն էր, ոնց որ 1920 թվականի վիճակը, որ կար Մայիսյան ապստամբություն, հետո նոյեմբերին պարտադրանք, հա, եւ որ դու չկարողաց արդյունավետ պետություն ստեղծես ու փոխոցելությունը օգտագործելու կարողացան, եւ որ ասում եք, դրսից կարող են խախտել, դրսից ոչ մի բան չի խախտում, եթե դու կարողանում ես ներսում կարող ստեղծել ծառայություն կառավարում այդ արժեքների վրա, չի խախտվում։ Պետականությունները, բան, որ դրսից չի, ինքը չաշխատող համակարգ, հա, բավինասը նաև ինչի չի։ Համարյա նույն տարիքին էլի, բանը, փոխանցման ու բանը, չխախտվի, ու չի խախտվել բանը երկար ժամանակ կմնա եւ որ ամբողջ աշխարհը ընդհանեն իդեալական առումով ժողովրդական համայնք կլինի, ինքն ասի չի դին առանձին ձեւի միացան նահանգներ հաստատվում դա ունի առանձին պետք չունենալու։ Ի վերջո ես ուզում ասեմ, որ մենք պետքա այդ օրակարգը պահպանենք մեկ, բայց քաղաքական որոշում կայացնողները պետք է շատ ավելի հետևական լինեն։ Եվ ես պահանջի դա եմ, որ ու համաձայն եմ, որ նաև պետք է հաշվանեն խոչընդոտները, ռիսկերը, եւ այդ ռիսկերին դուր չտալ, այսինքն մանիպուլյացիաներին եւ ռիսկերին կարողանանք պատասխանել, բայց մենք չունենք այդ բաները։ Ես ոստիկանություն չունեմ հասկանում, որ ասենք բարեփոխեն, որ այդ ոստիկանությունը իդապես կարող, այո, որովհետեւ ասենք այդ ոստիկանությունը ես գտնում եմ, որ ինքը եթե
բռնությունը կիրառման համաչափի վրա ինքը վտանգում է վտանգությունը եւ վստահությունը բայց դա հասնել եք չէ բաց ասում ասենք դու պետքա բարեփոխված ես դա իսկ կամ վտանգային մատանավերներ պայմանավորված արդյոք պատեն վարք է լինում որ մտնահարվեն իրավունքները գիտեք մի բան ասեմ այո կարող են օգտագործել ես լավ եմ այդ բանը այցի վերեցիք այդ մտքին ժողովրդավարությունը համաձայնությունների մեխանիզմ է ժողովրդավարությունը դիկտատի մեխանիզմը բացառում է հա բայց ինքը համաձայնություն խորհրդակցությունների քննարկումների մասնակցելու այդ պրոցեսը որը թվում է բարդ է բայց ինքը շատ արդյունավետ այն իմաստով ժամանակ է ժամանակ է պահանջում բայց մասնակիցները բոլորը սովորում են եւ համոզմունքներ են ձևավորում հա որ ասենք թե տեսեք այդ բանը իմանում են, ճանաչում են, խնդիրը ավելի է ճանաչելի դառնում, հա։ Երես առումով, երբ որ հողում են կատարում բա ինչ-ինչ նկատառումներին ու մենակ մի մասն է բանանում, հա, ոնց որ թե մենակ ես գիտեմ ավտանտային բաների մասին, դուք գրքի չեք ու ես դրանից ելնելով ես քայլերը չեմ կատարում, դա ուղի գործանելու հիմնավորում է, ես ուզում ասեմ։ Ժողովրդավարությունը գործ անելու մեխանիզմ է, ջանքեր գործադրելու, խնդիրը լուծելու մեխանիզմ է։ Երբ որ դու ջանքերը տեսնում ես, որ պատճառ չի Այդտեղ նահանջ է սարսանագրում։ Եկեք ես ուզում ասեմ այդ արդարացումները տեղին չեն, արդարացումները անգործության արդարացման միտում ունեն, բայց դա օրինակ տեսեք հիշում եք դարակական միջոցների կողմ ապատեղեկատության կամ զրպարտանքի եւ այլ բանը քրեական պատասխանության բանից հրաժարվեցին։ Լուրջոր են բաներ, մեծ խնդիրներ, չէ՞ վերջնաշու։ Ճշմարտա քան բանկը կստիպած էին հրաժարվել 700 քան միլիարդ գործարքերական գործեր, որոնք արժեցին այնց օրենքի փոփոխության բանը։ Ինչի՞ բայց պետք է անել։ Մենք էս ենք ասում, չէ՞։ Կոവിഡ് ժամանակից սկսած ինչի՞ պետք է անել, որ բայց արդյոք այդ քայլը։ Իհարկե մենք ակնկալում ենք, որ պետք է նաև բանը համոզվենք, այն ոչ թե բա մեզ բան են անում, ինչ են ասում, լավություն են անում, այլ որ պարտականությունն ես քո կատարում։ Քո պարտավորությունը, որտեղ այն չորրինքը ընդունում էր քրեական հետապնդում զրպարտանքի բանի համար, դա քո պարտականությունից նահանջ էր։ Հասկանու՞մ եք, խոսքի ազատությունից կարծիքի արտահայտման ազատությունից նահանջ էր։ Եվ դուք հաջություն ունեցար այդ պարտականություն չկատարումից հրաժարվել։ Եղավ, եթե կան նաև լրացումներ, ես։ Տեսեք, միայն մի բան ցույց եմ ասել, որ իրականում, եթե մենք ուսումնասիրենք, կտեսնենք, որ երբ պետություններ ունենում են զինված մասնակցում են զինված հակամարտություններին եւ մասնավորապես է տանել են տալիս որպես կանոն ձգտում են հարցելու իրենց անվտանգությունը ինչի որովհետեւ այդ պարագայում դժվար է դժվար որոշումների կայացման փուլը սկսվում բավական որը հարցեր են առաջանում, որոնց պատասխանները իշխանությունները կարող են եւ չունենալ օբյեկտիվորեն, հա։ Եվ ամենա խելամիտ լուծումը, որ կարելի գտնել այս պարագան, դա այդ ավանդությունը փակելն է։ Ես ճակերտերի մեջ եմ ասում խելամիտ լուծում, որ դե չեմ կարող ասել իրականում ինչ է կատարվում, որովհետեւ դա փակ պետք է լինի, որտեղ ճշնամինել եմ ես լսում։ Իրոք դա այդպես է, այո, ճշտամինել եմ ես լսում եւ հասկանալի ինչու դա պետք է փակ լինի։ Բայց սրան կարող է գումարվել ինչը՝ հաշվետվողականության բացակայություն, թափանցիկության բացակայություն, արդյունքանության, մասնակցանության եւ այլն։ Մի բան, որը մենք ստեղծյալ ունեցել ենք նախկինում, եւ մեզ ասվել է, չէ՞, որ չի կարելի խոսել բանակի մասին։ Ինչու՞, որտեղ բանակը սուրբ է, որովհետեւ մեր բանակը տարածի շրջանում ամենամարտունակ բանակն է։ Մենք բոլորս ելել ենք այդ համոզմունքից, որ այո, չի կարելի խոսել, հակ պետք է լինի, ոչինչ պետք է չասենք, ամեն ինչ այդտեղ արվում է, շատ լավ է արվում, մենք ապահովենք, բայց մենք պետք է ոչինչ չխոսենք, որպեսզի թշնամին չլսի։ Բայց ինչի արվել են տեղ, ոչինչ ինչի արվել են տեղ կամ բարձրարդ է։ Այսինքն, սա էլ պետք է մենք Այնու ամենալիվ նկատի ունենա, որ մի կողմից բական լուրջ խորհրդապահական առաջեշտություն կա, ոլորտ ինքը պարտադրում է դա, եւ մյուս կողմից դա շատ լուրջ խնդիրներ է ստեղծում կոռուպցիոն ռիսկեր։ Եվ բնականաբար նաեւ մարդու իրավունքների առումով բնականաբար խախտումներ։ Շնորհակալություն։
Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, հիշեցնեմ մետակենտրոնի նախաձեռնության բանաձևի հակակենտրոնում անցկացրեցինք քննարկում անվտանգային մարտահրավերների և մարդու իրավունքների վերաբերյալ, մեր բանախոսներն էին Արմինե Մարգարյանը, ռազմաքաղաքական հարցերով փորձագետ, և Արթուր Սաֆունցը, Հերցինկյան քաղաքացիական ասամբլեայի բանաձևի գրասենյակի ղեկավար։ Շնորհակալ եմ, ջերմություն։